Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, ես գեներալ մայոր Արշակ Հենզրիկի Կարապետյանը, նախկին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի հետախուզության պետ, նախկին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար, որը հեռացվեց պաշտոնից այն պատճառով, որ չընդունեց ադրբեջանական կողմի պահանջները, այսպես կոչված ուլտիմատումը, որը հրաման տվեց կրակ բացել հակառակորդի վրա նրա առաջխաղացման դեպքում եւ այն դեպքերում, երբ որ նա կփորձի ներխուժել Հայաստանի Հանրապետության տարածք, նրա համար, որ ես 3 անգամ գնացի Արցախ եւ փորձում էի կազմակերպել Արցախի Հանրապետության պաշտպանությունը, նրա համար, որ ես համաձայն չէի ներկա կառավարության, քաղաքականության, անվտանգության մասով իրենց բոլոր մտադրություններին. Սիրելի հայրենակիցներ, եղբայրներ, քույրեր, դիմում եմ բոլոր իրական հայրենասերներին, ինչպես Հայաստանում, այնպես էլ Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Լիբանանում, Սիրիայում, Արգենտինայում եւ աշխարի այլ երկրներում։ Մեր երկրի շուրջ չափազանց արագ զարգացող վտանգավոր աշխարհակահական իրադրությունների պայմաններում մենք ողբերգալի դեպքերի ականատես եղանք։ Նկատի ունեմ, ինչպես ինքներդ եք հասկանում, Արցախում տեղի ունեցած սարսափելի ողբերգությանը, որը հնարավոր եղավ Հայաստանի իշխանությունների վախկոտության եւ դավաճանության պատճառով, որոնք արցախցիներին բախտի քմահաճույքին թողեցին։ Նկատի ունեմ դավաճանությունը, որը հանգեցրեց Արցախի պաշտպանության բանակի ողջ հայության անվտանգության ապահովման արդյունավետ տարի փաստացի ոչնչացման։ Բայց նախ թույլ տվեք գլուխս խոնարել բոլոր նրանց հիշատակի առջև, ովքեր զոհվել են Արցախում պաշտպանելով իրենց հայրենիքը։ Սկում ենք նրանց մայրերի, կանանց եւ երեխաների հետ միասին։ Արցախցի մի շարք երեխաներ որբացան։ Մեր դժբախտությունը կիսեցին մեզ հետ ռուս խաղապաները, որոնք դաժանորեն գնդակահարվեցին Արցախի խաղաղ բնակիչների հետ միասին, որբացան այդվում նրանց երեխաները։ Մենք չենք մոռանա հայ զինվորի եւ հայ սպայի, այդվում ռուս խաղապաների եւ սպաների սխրանքը։ Ես կխոսեմ պարզ եւ միանշանակ։ Երբ վտանգված է յուրաքանչյուրիս կյանքը, անհրաժեշտ է, որ խիզախ մարդիկ քաջություն ունենան իրականության երեսին նայել եւ խոսել ամենայն անկեղծությամբ։ Ես հայտարարում եմ հետեւյալը. Այսօր չկա մի իրական հայրենասեր, ով ցավ ու զայրույթ չզգա իր սրտում, իմանալով արցախյան իրադարձությունների մասին, իմանալով, թե ինչպես է մեր վախկոտ իշխանությունը նպաստել մեր հպարտ ժողովրդի կոտորածին ու ստորացմանը, իմանալով, որ պաշտպանական բանակի հրամանատարներն ու զինվորները ենթարկվել են բարոյական եւ ֆիզիկական ծանրագույն փորձությունների։ Ինչի արդյունքում մենք կորցրեցինք հայրենասերների ամենամարտունակ կորիզը։ Ստույգ գիտեմ, որ հենց Հայաստանի կառավարության ղեկավարն էր, որ մտահոգված իր աթոռը պահպանելու նպատակով դիմել է ադրբեջանցիներին հայ ժողովրդի արժանի զավակ Ռուբեն Վարդանյանին ձերբակալելու խնդրանքով։ Մի խումբ դելիտանտներից եւ վախկոտներից բաղկացած մեր կառավարությունը,
որը կարող է միայն խիստ լինել սեփական ժողովրդի հետ, որը կարող է դեմքով ասֆալտին պարկեցնել միայն մեր ժողովրդին։ Միևնույն ժամանակ խոնարվելով հակառակորդի մատ թափտալուն։ Մի խումբ վախկոտներից, որոնք խոսում են անկախության, անվտանգության ու խաղաղ ապագայի մասին։ Երևի հույսը դնելով դահիճի ողորմությանը։ Ուզում եմ հիշեցնել, որ նրանց կողմից այդքան հաճախ վկայակոչվող ժողովրդարական երկրներում մեկ սխալ գործողության կամ նույնիսկ արտահայտության դեպքում այդ կառավարականությունները հրաժարական են տալիս։ Ինչպես պետք է լինի և ինչ էլ պետք է մեր հետ պատահի, որ գոնե այս հարցում արժանապատիվ լինեք։ Սիրելի հայեր, դիմում եմ ձեզ, որովհետև հենց հիմա մենք պետք է, չէ, մենք պարտավոր ենք պահպանել Հայաստանի պետականությունը։ Անկասկած, թշնամին կանք չի առնելու, եթե ոչ այսօր, ապա վաղը, նա կշարունակի հայերի ոչնչացումը։ Մեր թշնամիների նպատակը ողջ Հայաստանը մեզանից խլելն է։ Այսօր նրանք արդեն իրենց մեջ են բաժանում մեր ազգային հարստությունը, մեր հանքային պաշարները, մեր հողն ու ջուրը, ինչպես արեցին Արցախում։ Նրանք պատրաստում են մեզանից խլել ամեն ինչ, նույնիսկ մեր կյանքը։ Թշնամին մեր այսօրվա իշխանությունների հետ միասին փորձում է մեր ազգային զայրույթն ուղղել մեր ռուս եղբայրների դեմ, օգտագործելով այսօրվա իրադարձությունները հայ և ռուս ժողովրդներին իրար դեմ հանել։ Թշնամին հաղթողի դերում է, իսկ մեր իշխանությունը ստորակարշ ծառայի և վախկոտի։ Դիմում եմ մեր ռուս եղբայրներին և դաշնակիցներին, ռուս հայրենասերներին, ովքեր վերլուծում են վերջին ողբերգական իրադարձությունները։ Մենք ինքներս մեզ կխապենք, եթե ասենք, որ խաղապա գործողությունը կարելի է գնահատել որպես լավ։ Բայց հանուն հաղթանակի, հանուն մեր ապագայի, մենք չենք կարող թույլ տալ, որ թշնամին տիրի երկու ժողովուրդների պատմական դաշնակիցների հոգիներին։ Վստահ եմ, որքան էլ փորձեն թշնամիները իրար դեմ լարել մեր ժողովուրդներին, դա նրանց չի հաջողվի։ Ես կոչ եմ անում Ռուսաստանի ղեկավարությանը ավելի վճռականորեն կանխել հայ ժողովուրդը և մեր երկրի պետականությունը ոչնչացնելու փորձերը։ Վերոհիշյալի կապակցությամբ ես որոշեցի։ Առաջինը, հայտարարել իմ քաղաքական գործունեության սկզբի մասին։ Երկրորդը, ստեղծել Հայաստանի ներքին և արտաքին թշնամիներից ազատագրելու քաղաքական շարժում, որին կարող եք միանալ և դուք։ Ստեղծել Հայաստանի պետականությունը պահպանող և երկրի ապագա բարգավաճումն ապահովող հուսալի և անվտանգ համակարգ։ Մոտ ապագայում կտեսնեք ու կզգաք իմ մտադրությունների լրջությունը։ Կուզեի խոսքս ավարտել հետևյալ կերպ։ Ազգեր, որոնք ընկնում են ճակատամարտում, նորից բարձրանում են, իսկ որոնք հանձնվում են, վերանում են։ Պատմությունը ցույց է տալիս, որ անպարտելի բանակներ չկան և չեն եղել։ Որոշում է Հայաստանի գոյատևելու հարցը։ Ես, որպես բնիկ երևանցի, ուզում եմ կրկնել, խոսքը գնում է Հայաստանի գոյատևելու
մասին։ Շնորհակալություն։